Սովորական ժամանակ էինք ճանաչում ենք իրար, ու անցել ենք երկար ճանապարհ. Կարոտ, հեռավորություն, քեզ տեսնելու անհաստ ենչանք. Այսօրը մեր սիրո երջանի կապացույցն է. Առողջ թե հիվանդ, ուրախ թե տխուր, հարուստ թե աղքատ, իմացիր, որ կողքիդ է, որովհետև ամենամեծ երջանկությունը հարստությունը, որ կարող է երկինքից բարքեր ստանալ, դա քո սերն էր, սիրում եմ քեզ։ Այսօր ինձ համար ուղղակի երազանք էր, հիշիր, որ միշտ ուզում եմ կողքից լինես, ուզում եմ քեզ երջանկացնել, ուզում եմ, որ դու միշտ չպտաս, համոզված եմ, որ դու ես իմ միակն ու անկրկնելի սերը, որին ես շատ եմ ընտրել ու որին ես կթարմ, շնորհակալ եմ, որ հենց դու ես իմ կողքին, սիրում եմ քեզ։